հարևց ձեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ճանաչենք Արեմադյան Հայաստանը, Արցախը գանկնաձեր պատերազմական գործողություններու առջև։ Արցախի նախագահ Հրայք Հարությունյանը հրամանակիրը ստորագրած է։ Հարուխը ռուս խաղաղապահներու վերահսկողության դագ է։ Հայկական ուժերը պահպանած են քարակլուխի հիմնական մասը։ Ապրիլի 5-ին կհրապարակվիան այդ ամսակրի երկրորդ համարը։ Իրանը և Հայաստանը քննարկած են երկարաժամկետ համագործակցության զարգացումը էներգետիկ ոլորտին։ Հայաստանի ոչ նույնական մշակութային ժառանգության արժեքներու ցանկը համալրված է ևս 6-ով։ Վանի նահանգ, Վանի վիլայետ, Օսմանյան կայսրության վարչադարածքային միավոր Արեմդյան Հայաստանի մեջ Վան կենտրոնով։ Ընդգրկած է մեծ հայկի վասպուրական նահանգի հիմնական, մոգ, գորջակ և դուրուբերան նահանգներու առանցին մասերը։ 16-17-րդ տարերուն անոր գազմին մեջ էր նաև Բայազեդը, որը 18-րդ տարի սկիզբեն անցած է Էրզրումին։ Մինչև 1840-ական թվականներուն Վանի նահանգի տարածքին մեջ քոյություն ունեցած են քրդական, գիսանգախ իշխանություններ, հուկումետություններ, ինչպես նաև հայկական ինքնավար իշխանություններ։ Վանի նահանգի տարածքին հայտնի լեռնակակատներն են Սիփանը, Ջիլոն, Թոնդրագը և այլն։ Վանալիջեն բացի այստեղյան շարք լճակներ, Վանի նահանգին մեջ զարգացած եղածի անասնապահությունը, Վան քաղաք արևդուր և արհեստագործության կարևորագույն կենտրոններն էր։ Ընթերքը հարուստ է օգտակար հանածոներով։ Նահանգի արևմտյան մասը հարուստ է անդարներով։ 1915-ին Վանի հերոսամարտի շնորհիվ նահանգի հայերու մեծագույն մասը փրկված է Գոդորաձեն։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախակահ Արթուր Թոմասյանն ուղերձացած է Արցախի ժողովրդին։ Արցախի Հանրապետության վերապերողը սկզբունքային բոլոր հարցերը կորոշվին Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդին։ Արցախը գանկնած է պատերազմական գործողություններու առջև և մենք ոչ միայն ուժային, այլ և իմաստուն դիվանագիտությամբ պետք է աշխատենք բոլորի հետ։ Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի վերջին նիստերը և Արցախի Հանրապետության նախակահ անվտանգության խորհրդի նախակահի վերջին հանդիպումը ազգային ժողովին հույս կներշնչե, որ մենք ճիշտ ուղի վրա ենք և հույս ունենք նույնպես կշարունակվի գծվի հաղորդակրության մեջ։ Արցախի Հանրապետության նախակահ Հրայք Հարությունյանը մարտի 26-ին հրամանակիր ստորագրած է Արցախի Հանրապետության տարածքին հայտարարված ռազմական թերության պայմաններուն իրավունքներու և ազատություններու ժամանակավոր սահմանափակումներու մասին։ Համացայն հրամանակիրի Արցախի Հանրապետության տարածքին հայտարարված ռազմական թերության ժամկետի ընթացքին օրենքով սահմանված կարգով կսահմանափակվի հավաքներու ազատության իրավունքը, կարգիլվի գործադուլները և գազմագերբություններու գործունեությունը թաթարեցնող կամ գասեցնող այլ միջոցառումները, կթաթարեցվի Արցախի Հանրապետության պաշտպանության և անվտանգության թեմ ուղված քարոշչություն և այլ գործունեություն ձավալած գազմագերբություններու գործունեությունը։ Սույն հրամանակիրով սահմանված իրավունքներու և ազատություններու ժամանակավոր սահմանափակումներու գիրառման ապահովման պատասխանատվությունը կթրվի Արցախի Հանրապետության ներքին գործերու նախարարության և Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության վրա։ Մարդի 28-ին ժամը 12-ի թրությամբ օպերատիվ մարդավարական իրադրությունը շփմանքիձի ամբողջ երկայնքով, այդ թիվի նաև շփմանքիձի արևելյան հատվածին հարաբերական գայուն է, հրաթաթարյայական խախտումներ չի արձանագրված, հայտնաձե Արցախի դեղեկատվական շտաբը։ Ըստ հաղորդակրության ասկերանի շրջանի փարող գյուղը այժմ կգտնվի Արցախի մեջ տեղակայված ռուս խաղաղապազորագազմի վերահսկողության կոդին։ Շնորհիվ Արցախի զինված ուժերու խիզախ չանքերու հայկական գոմին հաջողված է գասեցնել ադրբեջանական զինված ուժերու ստորափաժանումներու առաջխաղացումը և պահպանած է քարակլուխների հիմնական մասի հանդեպ դիրապետումը։ Հայտնաձե Արցախի դեղեկատվական շտաբը, նշելով, որ ադրբեջանական զորքերը կշարունակեն մնալ քարակլուխի հատվածի մեջ ամրացված թիրքերը։ Արևմտյան Հայաստանը կթադաբարդի ագրեսիան իր ինքնիշխան տարածքի թեմ և գիշեցնե ադրբեջանին հարկել միջազգային իրավունքը։ Ադրբեջանը պետություն մնե, երբ Սևրի թաշնակիրը ստորագրելու ժամանակ դեղեկացված է, որ ցանկացած ագրեսիա Արևմտյան Հայաստանի և անոր բնակչության նկատմամբ կասկածի դակ կտնե անոր որպես պետության լեգիտիմություն։ Սույն թվականի ապրիլի 5-ին Ֆրանսիոյ մեջ լույս կտեսնի այդ հայկական ամսակրի երկրորդ համարը 4 լեզուներով՝ հայերեն, ռուսերեն, անգլերեն և ֆրանսերեն։ Նշենք, որ ամսակիրը սկիզբը հրադարակված էր միայն ֆրանսերեն լեզվով։ Այս ամսակրի շնորհիվ ընթերցողները կարող են ծանոթանալ տարբեր երկիրներու մեջ, հատկապես Ֆրանսիայի մեջ բնակվող նշանավոր դարակիր հայերու սոցիալական, հասարակական և անձնական կյանքին ու գործունեությանը։ Կարող եք ծանոթանալ նաև հայ ջամփա հայկական մարդարվեստի նրբություններուն և տեխնիկային, ինչպես նաև կարդալ հայերու թեմիրակորձված ցեղասպանության մանրամասները վերլուծող հոդվածներ։ Իրանի նավթի նախարար Ջավադ Օյջին և Հայաստանի վարչապետի խորհրդական Արդաշես Թումասյանը քննարկած են երկարաժամկետ համագործակցության զարգացումը էներգետիկայի ոլորտին, հայտնաձե մեհրը։
2009 թվականի մայիսի 15-ին Հայաստանը Իրանեն գազ կստանա Իրան-Հայաստան գազադարով։ Գազէլեկտրաէներգիայի թիմած ծրագրի շրջանակներուն իրանական գազը Հայաստանի տարածքին էլեկտրաէներգիայի կվերամշակվի, որը նախատեսված է Իրան արդահանման համար։ Հայաստանի Հանրապետության Կառավարության հաստատմանը ներկայացված է Հայաստանի Հանրապետության Կառավարության 2010 թվականի մարտի 11-ի TV310 առաջին որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության Կառավարության որոշման նախագիծը։ Որոշման նախագիծը Հայաստանի Հանրապետության ոչ նույթական մշակութային ժառանգության արժեքներու ցանգը, որը կազմված էր 45 դարերը կհամալրվի եւս 6-ով։ Անոնք են ասեղնագործություն, վայրի փույսեր եւ բդուղներ հավաքելու ավանդույթը Հայաստանի Հանրապետության Դավուշի մարզի համայնքներուն մեջ, սարգնալ հերակնան անասնապահության մշակույթի ավանդույթը Հայաստանի Հանրապետության Դավուշի մարզին, Շիրակի մարզի Չեչիլ եւ Հյուսած բանիրներու պատրաստման ավանդույթը, Քիավարի փախլավայի պատրաստման եւ գիրարման ավանդույթը, Ջոխատթուի պատրաստում արժեքները։ Միևնույն որոշմամբ լրամշակված են նախկին ժամանակ քրանցված դրնդես եւ վարդավարդոներու մասին դեղեցությունները։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Սարվագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։